Լարվածությունը մի քիչ խորացել է, իհարկե, չգիտեմ, ճիշտն ասած, չեմ կարող պատասխանել որտեղից է գալիս։ Դրա համար եկեղեցու դերը հիմա այն չի, ինչ որ պիտի լինի։ Եկեղեցին միշտ ժողովրդի կողմից պիտի հանդես գա, ոչ թե խառնվի քաղաքականության մեջ, բայց հիմա ինչ է կատարվում։ Եկեղեցին լրիվ մի կողմ է քաշված, զբաղված է իր գործերով, իրենց հարստությամբ, իրենց ինչով։ Մի անգամ այսքան խառը իրավիճակում կաթողիկոսը հանդես եկել է հայտարարությամբ։ Հանդես եկել է, կոչ արել է որևէ մեկի, որ ասենք գնանք դեպի խաղաղության, չի արել։ Իսկ ինչ է անում կաթողիկոսը։ Դե կոչ է անում իշխանությանը չխառնվել, օրինակ, այդ կուսակրոնության մեղադրանքներին։ Հա, բայց եթե բանը կա, փաստերը կան, ոնց չխառնվի։ Կուսակրոնությունը մենք գիտենք, չէ, ինչ է, բայց հիմա կա այդպիսի կուսակրոն։ Իսկ ինչեր են խոսում կաթողիկոսի հասցեին։ Ինչեր են խոսում։ Ես շատ-շատ վաղուց եմ լսել, որ նա աղջիկ ունի, անունն էլ գիտեի, որ իր մոր անունն է դրել։ Ես շատ վաղուց եմ լսել, բայց չգիտեմ դրա իսկությունը իհարկե։ Չեմ կարող ասել։